Մեր հյուրն է Արգենտինայի բանաստեղծուհի Տիկին Ալիսիա Կիրակոսյանը։ Այս 10 րոպեները մնացեք մեզ հետ և կարծում եմ հետաքրքիր կլինի ձեզ համար ունկնդրել հարցազրույց Տիկին Ալիսիայի հետ։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Շատ շնորհակալ եմ, շատ լավ։ Ես ձեզ ներկայացրեցի որպես Արգենտինայի բանաստեղծուհի, բայց դուք արդեն 20-25 տարի ապրում եք Միացյալ Նահանգներում։ Ճիշտ է, բայց քաղաքացիությունս չեմ փոխած, ես հավատարի մնացած եմ Արժանտինի այս 25 տարիներու ընթացքին և միշտ քաղաքացիությունս Արժանտինյան եղած է, բացի երկու օր առաջ, որ արդեն ինչ-որ բադվո քաղաքացիությունը ստացա Հայաստանի նախագահ ընձայից և շատ հպարտ եմ։ Կարող ենք անձնագիրը ցուցադրել։ Այս է բադվո անձնագիրը։ Երկու օր առաջ ձեզ շնորհվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացու պատվավոր կոչում, շնորհավորում ենք բարև ծրագրի և մեր հեռուստադիտողների անունից։ Շատ շնորհակալ եմ։ Իսկ այս անձնագիրը ձեզ համար ինչ է նշանակելու։ Փաստաթուղթ մը, որ հայ եմ, որտեղ ես գիտեի սկացական իմ աշխարհս, հոգեկան իմ աշխարհս, գեներուս վրա ինչ որ արձանագրված է բոլոր մեր պատմությունը, բայց ասիկա վավերակրական մը է, ասիկա ինչպես որ ամուսնությունը, գիտեք, դու հիմա ցունգրնաս սիրահարված լալ մեկում հետ, բայց այդ անձնակիրը, որ ունիս, այդ թուղթը, որ ունիս, կարծես թե գնիկ մը է այդ հարաբերության։ Դա կնիքն է հայության, հայի, իսկ ով է հայ աշխարհում ասցես։ Հայ այն մարդն է, որ շատ դարաբաց է, հայ այն մարդն է, որ իր երկգես մնացած է, և լավ հայը այն է, որ գծգտի լավ մարդը լալու և աշխարի մեջ մեզի հբարձ գելու։ Դուք հիմա բնակվում եք Գլենդելում, երկար տարիներ ապրել եք Բուենոս Այրեսում, շատ հաճախ եղել եք նաև Երևանում։ 9-րդ անգամս։ 9-րդ անգամն է, չգիտեմ իրոք դա հաճախ է թե ոչ, որն է աշխարհի ամենալավ քաղաքը։ Աշխարհի ամենալավ քաղաքը այն է, ուր հավանաբար ծնած, ապրած ես և հարմարված ես և շաղված ես այդ քաղաքի հետ։ Ձեզ համար ամեն մարդու համար դարբեր է, իմ բարակայիս բնականաբար Բուենոս Այրեսն է, որ հագարակ, որ ես Կորդոբա ծնած եմ, Բուենոս Այրես չեմ ծնած, բայց բոլոր կյանքս հոն ապրած եմ Բուենոս Այրես, և չեմ գրծած հարմարի Լոս Անջելեսի մեջ, Լոս Անջելեսը ինձ համար անսիրտ, անհոգի քաղաք մն է։ Իսկ երբևէ մտածել եք տեղափոխվել Հայաստան մշտական բնակության։ Այո, մտածել եմ, մտածել եմ և մտածած եմ նաև դժվարություններու մասին, որտև շատ դժվար է իմ դարիքիս համագերբիլ և գենցաղը փոխել, բայց այո, մտածած եմ, մտածած եմ երրորդությունը կազմել Ամերիկայի մեջ, Բուենոս Այրես և Երևան, և Ամերիկա անպայման պետք է մնամ, որովհետև իմ զավակս հոնի, որ իմ կյանքիս գեսն է, եթե ոչ 3-րդը։ Իդեպ դուք ձեր զավակի մասին ասացիք, մենք սովորաբար մեր ծրագրի հյուրերի կենսագրությունը ներկայացնում ենք, ես կխնդրեմ դուք հակիրճ պատմեք ձեր նաև ձեր ընտանիքի մասին։ Հակիրճ դժվար է, բայց լավ, ընդհանուր հասկացություն ունեք։ Հարցում եք, օրինակ իմ ծնողքս վանեցի են, մայրս քաղաք են, հայրս Արդամետ են, երկուքն էլ ողջ են, բարեպախտաբար, աստված առողջություն տա։ Մերսի, ծշպախտաբար հայրս շատ հիվանդ է, անդամալույծ է երկու կես տարի վեր, ունիմ քույրմը և եղբայրմը, 25 տարի առաջ ամուսնացա, 10 տարի առաջ ամուսնալուծվեցա, և երկու մեծ լավ բաներ մնաց ինձ յատ ամուսնութեն են, մեկը հայերեն լեզուս զարգացնել, առանց ադոր անգարելի պիտել լար, իսկ երեխաս, լարաս, որ… Ներողություն, դուք բերել էիք նաև հատուկ լուսանկարը։ Այո, կարծում եմ հնարավորության դեպքում կարելի է ցուցադրել, շարունակեք։ Սիրով։ Լարան ինչ է անում։ Ուրեմն ինքը գուսանի, քաղաքական գիտություն գուսանի Սան Ֆրանցիսկոյի Պետական համալսարանի մեջ, և մորովես պաստապան բիդելլա, և անպայման պետք է ասեմ, ասիկա արդագարգ բանաստեղծուհի է, գարգ մը կորձեր իսկապես, որ հանճարեղ են, և ես պիտուզեի ես եղածը լալադոն ցեղինակը, անգլերեն կգրեի իհարկե,
Եվ ես երբեմն գսեմ, Լարա, ես պիտուզեի այդ փանաստողությունները ես ստորագրել։ Իսկապես որ մեծ հիացում ունեմ իրեն հանդեպ։ Ոչ միայն իբր փանաստեղծ, այլ իբր անձ, շատ բարձր հոգեգան հոգի դեր անձ է։ Իդեպ բանաստեղծությունների նաև ստորագրությունների մասին ձեզ համար հիմա կոնկրետ 96 թվական աշխատելու ստեղծագործելու առումով ինչպես է։ Այնքան ձանրապերված եմ։ Հիմա քիրքի վրա աշխատեմ 3 լեզուներով, ինտերվյու աստծո հետ։ Ես վստահ եմ արդեն մեգամիսը։ Հայերեն, իսպաներեն, անգլերեն։ Այո, նույն քիրքը։ Հայերենը ես վիճակի մեջ պիտի լրացնեմ, երբ որ վերադառնամ, բայց այս տարի անպայման պետք է լույս տեսնան այդ 3 լեզուներով։ Արդեն մեծ հիացում արդահայտած են շվեդի մեջ, արդեն շվեդերի թարգմանությունները սկսած են, և հավանաբար շուտով ռուսերենի է սկսին թարգմանել այդ գիրքը։ Մեր ծրագրից անմիջապես հետո, նույնիսկ մեր հարցազրույցից անմիջապես հետո, դուք մեկնելու եք Էջմիածին հանդիպելու Նորին Սուրբ Օծություն Ամենայն Հայոց Կաթողիկոս Գարեգին Առաջինի հետ հանդիպման նպատակը։ Գիտեք, ինձի համար խորհրդանիշ մնե միշտ Էջմիածին հրդալը, և իմ գաբերս այնքան չերմ էին Վասկեն Առաջինի վեհապարի հետ, որ երևի գուզեմ այդ ավանդությունը շարունակել, նույնիսկ ես չմգրդեցի աղջկանս Ամերիկայի մեջ, որտեղ ուզեցի Էջմիածին բերել և մգրդել, որ 10 տարի առաջ բերի աղջկանս և մգրդեցի։ Ինչ-որ հոգեկան կապ ունի Էջմիածինի հետ։ Իդեպ դուք 2 օր առաջ հանդիպել եք Հայաստանի Հանրապետության նախագահի հետ, այսօր կաթողիկոսի հետ, բանաստեղծուհի Ալիսիա Կիրակոսյանը, ինչպես է այդ հանդիպումները պայմանավորվում, այդ պայմանավորվածությունը ինչպես է ձեռք բերվում։ Շատ բարձ գերբով, բարձապես նախագահին կամ վեհապերին լուր գուտան, որ բանաստեղծուհին գուզե իրենց այցելել և ողջունել աչափ։ Դուք Երևանում եք լինելու կարծեմ մինչև մայիսի 2-ը։ Այո։ Մինչ այդ ինչ եք անելու։ Մինչ այդ ամենակարևոր ծերնարգս է և գուզեի պացիետերով հայտարարել։ Սիրով։ Ուրեմն 3-7 օր ապրիլ 30-ին Երևանի Պետական Համալսարանի մեծ տահլիճի մեջ իմ ելույթս պիտի լա ժամը 1:30-ին, և այնքան միդուզեի, որ բոլոր այն անձեր, որ երկրպագու էին իմ հին գործերուս թարգմանություններուն և այլն, որ ներկա գտնվեին, և իրենք իրենց դատողությամբ ընկալեին իմ նոր հայերենով ստեղծագործությունս։ Եվ իրենք տադեին, եթե նույնչապ լավ է, ավելի քեշ, ինչպես գնգալվի բանաստեղծությունս, որովհետև ամենը մեծ բարոմետրը ստեղծագործության ժողովուրդն է, և վերջին խոսքը ժողովուրդին է։ Օգտվենք նորից ուղիղ եթերից և կրկնենք 3-7 ապրիլի 30-ին, 1:30-ին Երևանի Պետական Համալսարանում։ Այո, մեծ դահլիճում։ Մեծ դահլիճում։ Կարծում եմ դալիճը լեպլեցում պետք է որ լինի։ Ես կհրավիրեմ բոլորին, իսկապես շատ պիտուզեի, որ այն մարդիկը, որ շատոնց է ինձի մդիկ չեն ուրած, ներկա գտնվեին։ Նորից ձեր ստեղծագործությունների, բանաստեղծությունների մասին դուք ուղիղ եթերում, բարևի եթերից կարող եք 1 քառյակ կարդալ։ Հայերեն գրված։ Հայերեն։ Եթե գուզեք, նույն դարբերակն էլ գրնամ դարբեր լեզուներով ասել, բայց ուրեմն… Կարելի է, կարելի է, մենք դեռ ժամանակ ունենք։ Ուրեմն, ես ընդունեցի քեզ բաց թևերով, և բաց էլ մնացին նրանք։ Բաց թևեր նախապան են կրգումի, բաց թևեր նշան են ազատության, բայց նաև գերբարն են տանջված մի Քրիստոսի։ Շնորհակալություն։ Բարեկամներ, մեր հյուրներ Արգենտինահայ բանաստեղծուհի Ալիսիա Կիրակոսյանը։ Շնորհակալություն։ Ձեզի շնորհակալ եմ ես։